Լուրեր արտերկրից, հանրայինի ուղիղ եթերում։ Ողջույն, եթերում տարածաշրջանային լուրերի ամփոփ թողարկումն է, ստուդիայում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը։ Հանրային ռադիոն և ռազմկետ ինֆո մասնագիտացված կայքը ներկայացնում են Հայաստանի շուրջ և մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցած ու սպասվող իրադարձությունները։ Առավել ուշագրավ թեմաները ներկայացնում ենք տարբեր փորձագետների վերլուծությամբ։ Լրահոսը նախ համարոտ։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ բանակցում է սպառազինությունների նոր խմբականակ գնելու համար։ Վրաստանը հրաժարվում է իր մարտական ինքնաթիռներից, կարող են դրանք վաճառվել Ադրբեջանին։ Ռուսաստանը և Թուրքիան մտերմացել են Սիրիական հողի վրա, ինչն է նախկին հակառակորդներին ստիպում գործել համատեղ։ Այժմ այս մասին առավել մանրամասն։ Լուրեր արտերկրից, հանրայինի ուղիղ եթերում։ Ադրբեջանի նախագահը հայտարարել է Ռուսաստանից նոր սպառազինություն գնելու բանակցությունների մասին։ Առանց կոնկրետ զինատեսակներ նշելու Իլհամ Ալիևը հայտարարել է, որ իրենք հետաքրքրված են ուղղաթիռներով, պաշտպանական համակարգերով և այլ սպառազինությամբ։ Թեմային մանրամասն կանդրադառնանք հաղորդման վերլուծական հատվածում։ Վարժանքներով ստուգվել է Ադրբեջանի զինված ուժերի առաջնագծի մոտ տեղակայված ականանետային ստորաբաժանումների մարտական պատրաստությունը։ Տարվա առաջին զորավարժության ժամանակ զինծառայողները կիրառել են իսրայելական արտադրության 120 մմ-անոց ավտոմատ ականանետներ։ Վարժանքների ընթացքում Ադրբեջանի բանակը խաղարկել է պայմանական հակառակորդի ռազմատեխնիկայի, կենթանի զինուժի, կրակակետերի, նաև այլ թիրախների խոցման առաջադրանքներ։ Բելարուսի դատարանը որոշել է Ռուսաստանի և Իսրայելի քաղաքացի բլոգեր Ալեքսանդր Լապշինին հանձնել Ադրբեջանին, որտեղ նրան քրեական պատիժ է սպառնում։ Հենց Բաքվի հայցով բլոգերը դեկտեմբերին ձերբակալվել էր Մինսկում։ Մինչև այս նրան մեղադրում էին, այսպես ասած, առանց Ադրբեջանի իշխանությունների թույլտվության Արցախ այցելելու համար։ Իսկ Բելարուսի դատարանի հունվարի 19-ի որոշման մեջ նշվում է, թե իբր Լապշինը հանցավոր խումբ է ստեղծել և շրջանցելով սահմանային անցակետերը ապօրինի հատել է Ադրբեջանի սահմանը։ Սա չնայած այն բանին, որ և Ռուսաստանի և Իսրայելի իշխանությունները դեմ էին արտահայտվել իրենց քաղաքացու արտահանձմանը։ Լապշինի փաստաբանները 10 օր ժամանակ ունեն Բելարուսի դատարանի որոշումը բողոքարկելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների օդուժը Սիրիայի հյուսիսային Ալ-Բաբ բնակավայրի մոտակայքում ավիահարվածներ է հասցրել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման դիրքերին։ Հայտնի է, որ այս քաղաքի մատույցներում ահաբեկիչների դեմ մարտեր է մղում Թուրքիայի բանակը։ Դեկտեմբերին Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել էր, թե երկար ժամանակ է, ինչ ԱՄՆ գլխավորած կոալիցիան աջակցություն ցույց չի տալիս Սիրիայում Թուրքիայի զինուժի գործողություններին։ Այս պայմաններում Թուրքիան արդեն համատեղ գործողություններ է սկսել Ռուսաստանի հետ, ինչին ևս կանդրադառնանք հաղորդման վերլուծական հատվածում։ Նույն Ալ-Բաբ բնակավայրի մոտակայքում հունվարի 20-ին Իսլամական պետության ահաբեկիչները պայթուցիկով լի մեքենա են պայթեցրել թուրքական ստորաբաժանումների մոտ։ Սպանվել է Թուրքիայի բանակի առնվազն 5 զինծառայող, վիրավորվել 9։ Թուրքական կողմի պաշտոնական տվյալով 2016 թվականի օգոստոսին Սիրիա ներխուժելուց հետո թուրքական բանակը արդեն կորցրել է առնվազն 54 զինծառայող։ Իրաքի բանակը Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումից ազատագրել է Մոսուլ քաղաքի կեսը։ Տիգրիս գետով քաղաքը բաժանվում է երկու մասի, և Իրաքի բանակը արդեն վերահսկում է գետից արևելք ընկած ամբողջ տարածքը։ Մոսուլը Իրաքի մեծությամբ երկրորդ քաղաքն է և 2014 թվականից ահաբեկիչների ձեռքում էր։ Կենտրոնական իշխանությունները քաղաքի ազատագրումը սկսել են 2016-ի հոկտեմբերին։ Իրաքի բանակի ներկայացուցիչի խոսքով գործողության ամբողջ ընթացքում ոչնչացվել է 3300 ահաբեկիչ։ Հունվարի 16-ին Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման զինյալները պաշարել են Սիրիայի Դեր Զոր քաղաքի մոտ տեղակայված կառավարական ուժերի ավիաբազան։ Արդյունքում կտրվել է ավիաբազայի և կառավարական ուժերի ցամաքային կապը։ Ներկայում Դեր Զոր նահանգը և հարակից շրջանները գրեթե ամբողջությամբ Իսլամական պետության վերահսկողության տակ են։ Այդ հատվածում կառավարական ուժերը վերահսկում են միայն նահանգի վարչական կենտրոնը և ավիաբազան։ Հունվարի 19-ից 20-ին սիրիական բանակը անցել է հակահարձակման, սակայն առայժմ հաջողության չի հասել, չնայած որոշ հատվածում ներում առաջ խաղացմանը։ Եթե ահաբեկիչներին հաջողվի վերցնել ավիաբազան, ապա սիրիական ուժերը այլևս չեն կարողանա ինքնաթիռներ ընդունել ու կզրկվեն պաշարներ համալրելու հիմնական միջոցից։ Իրադարձությունների նման զարգացման դեպքում քաղաքը ամբողջությամբ կանցնի Իսլամական պետությանը։
Թուրքական դատախազությունը 142 տարվա ազատազրկում է պահանջում երկրի ընդդիմադիր Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության համանախագաններից Սելահեթին Դեմիրթաշի համար։ Կուսակցության համանախագաններից մյուսի Ֆիգեն Յուքսեք Դաղի համար դատախազությունը պահանջում է 83 տարվա ազատազրկում։ Ընդդիմադիր պատգամավորներին մեղադրում են ահաբեկչական գործունեություն ծավալելու մեջ։ Նոյեմբերից սկսած գրեթե նույն մեղադրանքով ձերբակալվել են կուսակցության 13 պատգամավոր և մոտ 120 այլ անդամներ։ Թուրքիան հրաժարվել է համագործակցել ավստրիական ընկերության հետ, որի հետ մինչև այդ պայմանավորվել էր շարժիչներ արտադրել սեփական Ալթայ տանկերի համար։ Թուրքական կողմը հայտնում է, որ պատճառը Ավստրիայի սահմանափակումներն են տանկերի հետագա արտահանման հարցում։ Հենց այդ պատճառով ավստրիական ընկերությունը չի կատարել 2015-ին կնքված պայմանագրով նախատեսված աշխատանքները։ Թուրքիան արդեն մի քանի տարի է, ինչ չի կարողանում լուծել հարավկորեական տեխնոլոգիական լուծումներով ստեղծված Ալթայ տանկի շարժիչների խնդիրը։ Մինչև այս էլ քննարկվում էր շարժիչները ներմուծելու տարբերակը, սակայն այստեղ եւս գերմանական ու ճապոնական ընկերությունները տանկերի հետագա արտահանման արգելքներ էին դնում։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Լուրեր Արտերկրից, հանրայինի ուղիղ եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ անդրադառնանք տարածաշրջանային զարգացումների վերլուծական հատվածին։ Եվ այսպես, Ադրբեջանի միգրացիոն ծառայությունը տվյալներ է տրամադրել արտասահմանյան երկրներում ահաբեկչությամբ զբաղվող ադրբեջանի քաղաքացիների մասին։ Հիմնականում որ երկրներում են այդ ահաբեկիչները գործում, մոտավորապես քանի ահաբեկչի մասին է խոսքը և արդյոք ադրբեջանցի ահաբեկիչները կարող են հետ վերադառնալ։ Մանրամասները Տարոն Հովանեսյանի անդրադարձում։ Հունվարի 16-ին Ադրբեջանի միգրացիայի պետական ծառայության պետը հայտնել է, որ նախորդ տարվա ընթացքում Ադրբեջանի իրավապահ մարմինները տեղեկություններ են փոխանցել արտասահմանում ահաբեկչական կառույցների անդամակցող Ադրբեջանի 58 քաղաքացիների մասին։ Ծառայության դիմումի հիման վրա ադրբեջանական դատարանը այդ անձանց զրկել է քաղաքացիությունից։ Նշենք, որ մինչ օրս տարածված տեղեկությունները խոսում են նրա մասին, որ ադրբեջանցի ահաբեկիչներ կան հիմնականում մերձավոր արևելքում։ Անդրադառնալով այս խնդրին, Արաբակեց Սարգիս Գրիգորյանը հայտնեց, որ ադրբեջանից ներգրավված ահաբեկիչների հստակ թվեր հնարավոր չէ նշել։ Սակայն դատելով միայն սպանված ահաբեկիչների թվից, տվյալները լիարժեք չեն ներկայացվում։ Իրական թիվը շատ քիչ է ներկայացված, 58-ը շատ քիչ է, որովհետև դանդ եթե դինամիկան նայենք, իսկ այդ դինամիկան հատկապես սակնարու դարձավ 2014 թվականի սկզբից, երբ որ հենց ադրբեջանցիների մասին, իսլամիստների մասին տեղեկություններ մենք սկսեցինք ստանալ մերձավոր արևելքի այդ կամ այն կառույցների մեջ ներգրաված, որոնք կրվում էին ջիհադական պայքարային իրականացում Սիրիայում եւ Իրաքում։ Այդ ժամանակ արդեն մոտավորապես 100-150 ադրբեջանցիների մասին էր խոսում, այն էլ սպանված, այսինքն ըստ էության տվյալները երբ են այդ գալիս, երբ որ սպանված ինչ-որ դին հետազոտում են եւ ինչ-որ փաստաթղթեր են գտնում։ Մերձավոր արևելքում ներկայում բազմաթիվ ահաբեկչական եւ այլ զինյալ խմբավորումներ են գործում։ Բաց աղբյուրներում տեղեկությունները խոսում են նրա մասին, որ ադրբեջանցիները եւս այդ խմբավորումների մեծ մասում ներգրավված են։ Սակայն կան կառույցներ, որտեղ ադրբեջանից գնացածների թիվը համեմատաբար ավելի մեծ է։ Մեկնաբանելով այս հարցը, Սարգիս Գրիգորյանն առանձնացրեց այն հիմնական կառույցը, որտեղ առավել շատ թվով ադրբեջանցիներ կան։ Եթե ստատիստիկան նայենք 2013 թվականին, երբ որ այս կառույցները, այս տարանջատումները դեռևս չկային, նրանք հիմնականում ներգրավում էին կովկասիներով համալրված խմբավորումների մեջ, նրանց հեշտ շփումը, այնտեղ ռուսերեն լեզով հնարավորություն էին շփվել, ասենք այդ առումով դժվարություններ չկար, եւ հիմնականում կովկասիներով համալրված խմբավորումներ էին, տարբեր խմբավորումներ կային, Ջեյշը Մուհաջիրին Ռոլանսար, Լիվանի Եվակ։ Բայց հետագան, երբ որ իսլամական պետությունը հայտարարեց իր մասին, դա դարձավ ավելի մոդայիկ եւ ադրբեջանցիները հիմնականում ներգրավված էին իսլամական պետության շարքերում։ Հիմա էլ իսլամական պետության զինաների շարքերում ես ով ադրբեջանցիներ կան։ Արաբագետն ավելացրեց, որ բացի իսլամական պետությունից ադրբեջանցիներ կան նաեւ Սիրիայի եւ Իրաքի թուրքմենների խմբավորումներում, Ջաբհատ ալ-Նուսրայում, Ահրար ալ-Շամում եւ այլ խմբավորումների կազմում։ Նշված խմբավորումները հիմնականում տեղակայված են Սիրիայի հյուսիսային շրջաններում, Թուրքիայի սահմանին մոտ։ Թուրքիայից նրանք կարողանում են օգնություն, զինամթերք ստանալ, անարգել անցնել սահմանը, վնասվածքի դեպքում գնալ Թուրքիա բուժվելու։ Նշված կառույցներից գալի մասը աջակցություն են ստանում Թուրքիայից։ Արդյունքում վերջին շրջանում այդ խմբավորումներին դադարել են պիտակավորել որպես ահաբեկչական։ Այս հարցի հետ կապված Արաբակետ Գրիգորյանը նշում է. Եվ օրինակ հիմա Ահրարաշամին փորձում են տեսնել բանակցային սեղանի շուրջը, եւ ըստ էության Ահրարաշամը
կարծես դուրս է եկել հավիքշական պետակավորման խմբավորների շարքից։ Եվ ակնհայտ է, որ դա իրոք իսլամական ծայրեղ արմատական կարուցի բավական վտանգավոր։ Եվ եթե նույնիսկ դուրս է գալիս այդ որոշումից, ինքը չի դադարում լինել հավիքշական։ Եվ շատ հնարավոր է, որ նման կառույցների մեջ ներգրավված ադրբեջանցիները չեն մտել, ասենք, այդ ընդհանուր ցուցակատերերի բազայի մեջ։ Նշենք, որ դեռևս Սիրիական հակամարտության առաջին տարիներից խոսվում է այն մասին, որ մերձավոր արևելքում կռվող ահաբեկիչները կարող են վերադառնալ իրենց երկրներ, ինչը նշված տարածաշրջանում կհանգեցնի նոր ապակայունացումների։ Մեկնաբանելով այս հարցը, Արաբագետը նշեց, որ ներկայում ևս կան ադրբեջանցի ահաբեկիչներ, որոնք արդեն իսկ վերադառնում են Ադրբեջան։ Որում նաև նկատելի են այս վերջին շրջանում տեղեկություններ կային, որ շատ են ադրբեջանցիները, որոնք որ լքում են և գնում են հետ հայրենիք։ Ես ընդհանրապես այն կարծիքին եմ, որ Իսլամական պետությունը թույլ է տալիս լքել իր շարքերը միայն ծույլերին, այսինքն նրանց, ովքեր աչքի չեն ընկել ոչ մի բանով ջիհադական պայքարում, բայց այդ ծույլերն էլի փորձով են գնում հետ և էլի վտանգ են իրենց ներկայացնում։ Բացի Սիրիայից և Իրաքից, ադրբեջանցի ահաբեկիչներ կան նաև Թուրքիայի տարածքում, որոնք հիմնականում կատարում են հենց նույն ահաբեկչական խմբավորումների հանձնարարությունները։ Մասնավորապես վերջին 3 տարիներին թուրքական կողմը տվյալները տրամադրել ահաբեկչական կառույցների անդամակցող մի քանի տասնյակ ադրբեջանցիների ձերբակալությունների մասին։ Տարոն Հովանիսյան, Լուրեր արտերկրից։ Վրաստանում կարող են հրաժարվել իրենց ռազմական ավիացիայից։ Նախկինում Վրաստանի սպառազինությունից դուրս բերված 2 տասնյակից ավելի մարտական ինքնաթիռները վաճառվել են Ադրբեջանին։ Արդյոք Բաքուն հետաքրքրված է Վրաստանի մնացած ինքնաթիռներով։ Թեմայի մանրամասները ներկայացնում են Գարիկ Հարությունյանը և Վլադ Վարդանյանը։ Վրաստանում ակտիվորեն քննարկվում է Su-25 գրոհիչ ինքնաթիռներից հրաժարվելու հարցը։ Ընդ որում Վրաստանն առանձին ռազմաօդային ուժեր չունի և զինված ուժերի բոլոր 12 ինքնաթիռները ցամաքային զորքերի կազմում են։ Փաստորեն այս ինքնաթիռներից հրաժարվելով Վրաստանը կարող է ընդհանրապես մնալ առանց ռազմական ինքնաթիռների։ Պաշտոնական տեսակետը ներկայացնելով Վրաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը նշել է. Ყველა გადაწყვეტილება მიღებული იქნება საქართველოს ეროვნული ბოლორ ვოროშუმները կայացվելու են Վրաստանի ազգային շահերից ելնելով։ Ինչ վերաբերում է կոնկրետ գրոհիչ ինքնաթիռներին, ապա այդ որոշումը կայացվելու է լայն կոնսենսուսով եւ հիմնվելով արկա իրողությունների վրա։ Ռումնիս ցինաշես դրես ჩვენი ქვეყანა დგას Վրաստանի ռազմաքաղաքական ղեկավարության հնարավոր որոշումների վերաբերյալ վրաստանցի ռազմական փորձագետ Վախտանգ Մահիսայան նշում է. Քննարկումների այս փուլում պաշտպանության նախարարությունը կփորձի պահպանել ունեցած ինքնաթիռները։ Մենք ունենք միայն գրոհիչներ եւ դա Վրաստանի զինված ուժերի ամբողջ թռիչքային պարկն է։ Չկան այլ ինքնաթիռներ, ոչ կորցանիչներ, ոչ ռազմավարական ռմբակոծիչներ, ոչ էլ բեռնատար ինքնաթիռներ։ Մինչ այս 2002-2005 թվականներին Վրաստանը Ադրբեջանին է վաճառել այս ինքնաթիռների 13 միավորանոց խմբականակ։ 15 միավորանոց եւս մեկ խմբականակ վրացական կողմը Բաքվին փոխանցել է 2015 թվականին։ Դրանից բացի Վրաստանն Ադրբեջանին է տրամադրել նաեւ այս ինքնաթիռների վերանորոգման տեխնոլոգիաներ։ Արդյոք հնարավոր է, որ Վրաստանի սպառազինությունից դուրս բերվող ինքնաթիռները նույնպես վաճառվեն Ադրբեջանին։ Այս մասին վրացի ռազմական փորձագետը նշեց. Չեմ կարծում, որ Ադրբեջանը մեզնից կգնի այս ինքնաթիռները, անգամ արդիականացված վիճակում։ Հնարավոր է նրանք գնեն այլ ինքնաթիռներ, որոնք ավելի հարմար են այն նպատակների համար, որ Ադրբեջանի ղեկավարությունը դնում է իր զինվորականների առաջ։ Այս տեսանկյունից վրացական ինքնաթիռները կատարյալ չեն և արդյունավետ չեն արտահանման տեսանկյունից։ Այնուամենայնիվ, ինքնաթիռներից ազատվելու խոսակցություններին զուգահեռ Վրաստանում սկսվել են ռազմական օդաչուների եւ տեխնիկական անձնակազմի հեռացումները։ Երկրի նախկին ռազմաօդային ուժերի հրամանատարը հայտարարել է, որ իր ձեռքն է ընկել հեռացողների ցուցակը եւ այնտեղ հիմնականում բարձր հրամանատարության ներկայացուցիչներ են։ Սա առավել հավանական է դարձնում այն ենթադրությունը, որ Վրաստանը կհրաժարվի իր ռազմական ինքնաթիռներից։ Վլադ Վարդանյան, Գարիկ Հարությունյան, Լուրեր արտերկրից։ Թուրքիան և Ռուսաստանը այս շաբաթ առաջին անգամ պաշտոնապես հայտարարել են Իսլամական պետության դեմ համատեղ գործողության իրականացման մասին։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգները ևս ավիահարվածներով օգնել է թուրքական զինուժին, սակայն թուրքերը այս հարցում թերահավատ են։ Ինչու է Թուրքիան ավելի վստահելի գործընկեր համարում երբեմնի հակառակորդին, նրան գերադասելով իր ՆԱՏՕ-յական դաշնակցից։ Թեմայի մանրամասները Սոնա Սուքիասյանի և Տարոն Հովանիսյանի անդրադարձում։
Հունվարի 18-ի երեկոյան թուրքական կողմը հայտնել է, որ առաջին անգամ Ռուսաստանի օդուժի ինքնաթիռները թուրքական զինուժի հետ ավիաարվածներ են հասցրել Սիրիայում Իսլամական պետության դիրքերին։ Փաստացի Ռուսաստանն ակտիվորեն աջակցում է, որպեսզի Թուրքիան կարողանա իսլամիստներից գրավել Սիրիայի Ալբաբ քաղաքը։ Նույն օրն առավոտյան համատեղ գործողությունների մասին տեղեկություններ էր տրամադրել Ռուսաստանի զինված ուժերի պաշտոնական ներկայացուցիչը։ Сегодня ВКС России и ВВС Турции Այսօր Ռուսաստանի օդատիեզերական ուժերը եւ Թուրքիայի ռազմաօթային ուժերն Իսլամական պետություն խմբավորման դեմ առաջին համատեղ օթային գործողությունն են իրականացնում Հալեպի նահանգի Ալբաբ բնակավայրի արվարձաններում։ Սիրիական կողմի հետ համաձայնեցված օթային գործողությանը ներգրավվում են Ռուսաստանի օդատիեզերական ուժերի 9 հարվածային ինքնաթիռ, ինչպես նաեւ Թուրքիայի ռազմաօթային ուժերի 8 ինքնաթիռ։ Հունվարի 18-ին Ալբաբ քաղաքում Իսլամական պետության դիրքերին հարվածել են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների գլխավորած կոալիցիայի օդուժի ինքնաթիռները։ Անդրադառնալով Սիրիայում ռուս-թուրքական համագործակցությանը, թուրքագետ Լևոն Հովսեփյանը նշեց, որ նորությունը միայն համատեղ գործողությունների անցկացումն է, սակայն համագործակցություն մինչ այս էլ կար։ Ակնհայտ է, որ Թուրքիան դժոլ լինելով Միացյալ Նահանգների վարկագծից ընդհանրապես սիրիական հիմնախնդրի հետ կապված եւ մասնավորապես նաեւ քրդական գործոնով պայմանավորված ձգտում է առավելապես իր ուժերը կենտրոնացնել Ռուսաստանի հետ համագործակցության խնդիրներ լուծելուն։ Ամերիկյան օդուժը սկսեց Թուրքերին օգնել այն բանից հետո, երբ թուրքական կողմը խորացրեց համագործակցությունը Ռուսաստանի հետ։ Ավելին, Թուրքիան դժգոհում էր, որ Դաշնակից Միացյալ Նահանգները չի օգնում իրենց եւ պահանջում էր, որ ամերիկյան կողմը դադարի օգնել քրդերին։ Արդյոք սա կարող է ամերիկյան կողմին ստիպել դադարեցնել աջակցությունը Սիրիայի քրդերին։ Անդրադառնալով այս հարցին Հովսեփյանը մանրամասնեց. Որոշակյորեն Միացյալ Նահանգները փորձում է, այսպես ասենք, հաստա իհարկե որոշակյորեն ընդառաջել Թուրքիայի պահանջներին, բայց ակնհայտ է, որ նաև ԱՄՆ-ը չի կարող հրաժարվել Սիրիայում քրդական ուժերից, որովհետև համակային որպես բաղադրիչ, այսպես ասենք, դաշնակից Իսլամական պետության դեմ պայքարում հանդես են գալիս քրդերը։ Սիրիայի ժողովրդավարական ուժերի ընդհանուր կազմի շրջանակներում, բայց բավական մեծ ուժ են կազմում և Միացյալ Նահանգները չի կարող հրաժարվել քրդական, այսպես ասենք, գործոնից, քրդական աջակցությունից։ Հունվարի 12-ին Ռուսաստանը և Թուրքիան ստորագրել էին Սիրիայի երկնքում իրենց ինքնաթիռների թռիչքների անվտանգությունն ապահովելու մասին համաձայնագիր։ Մոտ օրերս էլ կողմերը կհանդիպեն Աստանայում Սիրիայի հարցով բանակցություններ անցկացնելու համար։ Սոնա Սուկյասյան, Տարոն Հովանիսյան, Լուրեր արտերկրից։ Լուրեր արտերկրից, հանրայինի ուղիղ եթերում։ Շարունակում ենք թողարկումը, այս ժամը անդրադառնանք Ադրբեջանի կողմից բանակցություններին, որը տարվում է Ռուսաստանի հետ նոր սպառազինություն գնելու համար։ Մեր զրուցակիցն է քաղաքագետ Սերգեյ Մինասյանը։ Պարոն Մինասյան, Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ իրենք ռուսական կողմի հետ բանակցում են նոր սպառազինություն գնելու համար։ Ինչ սպառազինություն կարող է լինել դա։ Ինչքան որ ես հասկացա, համալև իրենց նոր այդ հայտարարության ժամանակ, հաստատի այս պահին խոսքի գնում է գործուն ունեցող արդեն գործարքների իրականացման, դա վերաբերում է երկրազմական տեխնիկայի, զրահատեխնիկայի և նաև ուղղաթիռային և հակաօդային պաշտպանության միջոցների մասին։ Կարծում եմ, այստեղ նաև մենք պիտի հաշվի առնենք, որ ապրիլյան իրադարձությունից հետո Ռուսաստանում թե բավականին լուրջ փորձ է արվում վերանայել այն ռազմատեխնիկայի մատակարարման տրամադրությունը, որը կար մինչև այդ, և ռուսական կողմը միգուցե ծավալներ այդքաններ չնավազեցնի, բայց այն տեխնիկան, որը կարա բավականին լուրջ ձևով փոխել ռազմական բալանսը, ասենք հակամարտության գոտում, միգուցե Ռուսաստանը ֆորսի այդ ուղղությամբ միջավայրի զուսպ քաղաքացում արի։ Ադրբեջանը վճարման խնդիրներ ուներ դեռևս նախորդ պայմանագրերի հետ կապված։ Արդյոք Բաքուն հիմա պատրաստ է նոր միջոցներ հատկացնել զենքի գնումներին։ Ադրբեջանը լուրջ ֆինանսական խնդիրներ ունի, բայց ամենայն դեպս, ասենք, եթե ֆորս մաժորային իրավիճակներ լինի, Ադրբեջանը ի վիճակի կլինի որոշապով, ասենք, ֆինանսական միջոցներ գտնել, որ այդ բարձրությունների մատակարարումը ապահովի։ Ես չեմ կարծում, որ դա այն աստիճանը, որ Ադրբեջանը ՀԱԿ-ը 2-3 տարվա ընթացքում ընդհանրապես իրակի չլինի եւ արդեն կնքված կամ նոր ինչ-որ պայմանագրերը չֆինանսավորվի։ Պարոն Մինասյան, Բաքուն հայտարարել է նաեւ Իսրայելից ու Պակիստանից սպառազինություն գնելու մտադրությունների մասին։ Հնարավոր է, որ այս տարբերակները որպես այլընտրանք էին ներկայացվում Մոսկվայի հետ բանակցություններում։
Իրականում այստեղ կարծում եմ հենց դա այն հանգամանքն է, որ Ռուսաստանը այն ձնատեսակներով, որ լուրջ կփոխեն ռազմական բալանսը, չի վաճառելու, և Ադրբեջանը հույս ունի նորչապով կոմպենսացնի Պակիստանից, հատկապես ինչ-որ հարցերային և ասենք ռազմական նշանակություն ունեցող ձնատեսակների և հակահարկային և հակոթային պաշտպանության ժամանակակից միջոցների և դրոնների Ադրբեջանի նախագահը նաև հայտարարել էր, որ վերջին տարիներին իրենք 5 միլիարդ դոլարի զենք են պատվիրել Իսրայելից ու ևս 5 միլիարդի սպառազինություն Ռուսաստանից։ Արդյոք իրական են այս թվերը։ Բնականաբար այստեղ մենք պետք է հաշվառենք, որ ուղղացումը իսկապես տեղի ունենում, բայց այն, որ գումարները ընդհանուր բավական են լուրջ, դա փաստ է։ Շնորհակալություն, զրուցում էինք քաղաքագետ Սերգեյ Մինասյանի հետ։ Աղավարում է նաև ռազմգետ ինֆո կայքի վերլուծաբան Տարոն Հովանիսյանը և նրա հետ ևս կխոսենք այս թեմայի շուրջ։ Տարոն, ռուսական լրատվամիջոցներից մեկը տեղեկություն է հրապարակել, որ Ադրբեջանի ռազմական բյուջեն ավելացել է։ Արդյոք համապատասխանում են իրականության այս տեղեկությունները և կան որոշակի կոնկրետ թվեր։ Իրականում այո, տարածվել էին նման տեղեկություններ, բայց պետք է ուշադրություն դարձնենք միշտ հեղինակին, հա։ Հեղինակը ադրբեջանցի է, եւ առաջին անգամ չէ, որ նա այդ լրատվամիջոցում ռուսաստանյան հայտնում է ադրբեջանի ռազմական ոլորտի մասին տեղեկություններ, ու միշտ այդ տեղեկությունները ուշացած են լինում։ Կոնկրետ ո՞ր լրատվամիջոց։ Նեզավիսիմայա գազետա լրատվամիջոցում այդ ադրբեջանցին ներկայացում է տեղեկություններ, որոնք երբեմն լինում են 10 օրվա հանության, երբեմն մի քանի ամսվա հանության տեղեկություններ են, եւ ակնհայտ ինչ-որ քարոշչական մեսիջներ, ուղերձներ են պարունակում։ Այս դեպքում նա հայտնել էր, որ ադրբեջանի ռազմական բյուջեն 2017 թվականի համար կտրուկ ավելացել է։ Իրականում ադրբեջանի բյուջեն հաստատվել է 2016 թվականի վերջին, եւ որովհետեւ բան դեռևս չի փոխվել այդ բյուջեյում, ավելացել է մանաթով, տեղական արժույթով գումարը։ Սակայն պետք է այստեղ հաշվի առնենք մանաթի կտրուկ արժեզրկումը, սկսած 2015 թվականից և 2016 թվականի ընթացքում այդ արժեզրկումը շարունակվել է, նույնպես նույն կտրուկ կերպով այդ արժեզրկումը շարունակվել է։ Իսկ հա տոկոսային որոշակի հարաբերակցություն։ Տեսեք, 2016 թվականի համար բյուջեն հաստատել էին երկու անգամ, մեկ 2015 թվականի վերջին և երկրորդը 2016 թվականի փետրվարի վերջին, մարտի սկզբին։ 2015 թվականի վերջին այդտեղ նավթի գնի կտրուկ անկում էր մանաթի արժեզրկում, սակայն 16 թվականի ընթացքում նորից շարունակվեց այդ արժեզրկումը, և երբ որ 16 թվականի մարտին հաստատեցին, տարբերությունը մոտավորապես 12% կրկին արժեզրկվել է մանաթը, սակայն գումարը աճել է շուրջ 7%-ով։ Ըստ այդմ, եթե հաշվարկենք դոլարային փոխարժեքով, ապա բյուջեն գրեթե մնացել է նույնը, աննշան չափով, միգուցե նույնիսկ նվազել է այդ բյուջեն, բայց գրեթե մնացել է նույնը։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե ինչ միջոցներով է դա իրականացվել նաև, հա, որովհետև 2017 թվականի բյուջեն նույնպես երկու անգամ իրենք նախագիծ առաջ քաշեցին, և առաջին նախագծում շատ քիչ գումար էր նախատեսված, երկրորդում ավելացրեցին գումարը, սակայն հաշիվ կրթության, սոցիալական ապահովման և այլ ծախսերի։ Այսինքն, սա կարող է հանգեցնել նաև նրան, որ Ադրբեջանը, եթե ոչ մոտ ապագայում, ապա առաջիկա տեսանելի ապագայում որոշակի տնտեսական խնդիրների առաջ կարող է կանգնել։ Բայց ամեն դեպքում պետք է հաշվի առնենք, որ Ադրբեջանը վերջին մասնավորապես 7-8 տարիների ընթացքում շարունակում է իր ռազմական բյուջեն, եթե ոչ ավելացնել վերջին տնտեսական այդ անկումների հետ կապված դժվարությունների, ապա գոնե պահպանել նույն մակարդակին և շարունակում է սպառազինություն գնել, ինչը նույնպես ոչ միշտ է թերևս արդյունավետ, որովհետև երբեմն գնում են սպառազինություն, որի նշանակությամբ այլ սպառազինություն արդեն ունեին, բայց ամեն դեպքում դա այսպես ասենք ամբողջովին զրոյին հավասարել չէ, պետք է ի նկատի ունենանք և հաշվի առնենք, որ Ադրբեջանը շարունակում է զինվել։ Շնորհակալություն, զրուցում էին ռազմինֆոյի վերլուծաբան Տարոն Հովանիսյանի հետ։ Ամփոփիչ թողարկման համար առանձնացրել էինք այսքանը՝ տարածաշրջանային իրադարձությունների զարգացմանը, դրանց վերլուծությանը և մեկնաբանություններին հետևեք հանրային ռադիոյի եթերում և ռազմգետ.info կայքում։ Շարունակեք մնալ հանրայինի հետ։ Տաղավարում աշխատեց Ժիրայր Ոսկանյանը։ Մինչև հանդիպում։ Լուրեր արտերկրից հանրայինի ուղիղ եթերում։